Բարի առավոտ մեր շատ սիրելի հետևորդներ ջան, ես հենց նոր եմ արթնացել, 8:30 է համարյա, հիմա պետք է պատրաստվենք, որովհետև տանից դուրս են գալու, շատ հետաքրքիր օր է մեզ սպասվում, երեխեքը չգիտեն ուր ենք գնալու, շատ շուտով դուք էլ կիմանաք, թե ուր ենք գնալու, իսկ հիմա մի հատ սուրճ կխմենք, ամեն ինչ այստեղ լվացված է, այսի կգանք տուն, հետո կդասավորեմ, այսպես սրճենք ու շարունակենք պատրաստվել։ Հիանալի առավոտ է, հով, այս հատվածում ենք հեսա սուրճ խմելու, շատ հով է այս մասը, հույս ունեմ, որ դրսում էլ հով կլինի, որ ուր որ գնանք, այդտեղ հով կլինի, տեսեք, դեմքս ջարդվել է։ Այս մաքուր օդը շնչելը իսկականից հրաշք է, հետո ջաջան քնած է, մի հատ միջև սուրճը լինի, հեսա կգնամ կարտնացնեմ իրան, որպեսզի գա սրճենք, որ չուշանանք, ուզում ենք շուտ գնանք, որ նախ հով լինի, շատ մարդ չլինի, այդպես։ Իսկ դուք փորձեք հիմա գուշակել, թե մենք ուր եք պատրաստվում գնալ։ Այ հիմա, հենց հիմա գրեք ձեր կարծիքները։ Այսպես սրճում ենք։ Հիանալի եղանակ է։ Անայդի հետ խաղում է գգելիկը։ Գգելի արածքը։ Անյան իրան է սիրում, ինքն է երանության մեջ է, հա։ Это мне деньги, Մենա, գլիկ նանգ է։ Հա։ Google-ը փոխել է ատամները, արդեն մեծ ատամներն է փողում կլիկեր էլի։ Կլիկը հայերեն Բաներ, կտրիչներ։ կտրիչ։ Հա։ Կտրիչ։ Վերջ արդեն գնում ենք պատրաստվելու, Անահիտս պատրաստվում է, նույնիսկ դեռ քնած է, բայց ոչինչ նույնի պատրաստվելու մի վայրկյան է, շփթփ։ Ես գնեմ արագ պատրաստվեմ, որպեսզի 30 րոպեից տանից արդեն դուրս գանք։ Շպարվում, հետո կհագնեմ, արդեն ցույց կտամ ինչ եմ հագել։ Ձյաձը շատ պատահական իր հագուստների մեջ, ահա որ իրար նման պրինտեր գտավ գույներով դաժե։ Ինձ սկզբից թվաց էտի իրար հետ է։ Հա, ոնց որ իրար հետ եմ։ Ես շպարվեցի, արդեն գնամ արագ հագնվեմ։ Վերջ մենք արդեն պատրաստ ենք, գնացինք, տեսեք, սենց ենք, պապաներ դուրսն է։ Գնացինք։ Գնացինք։ Մենակ դսին է փագենք, չէ՞։ Հա, դու ոնց գիտես ճիշտ։ Օկնոցները, շալվարը, ո՞ւնի ձեր հնարավորությունները։ Ոյկին։ Սղավ նույն նման ասեցի, սվաղ։ Սղավ։ Հասանք իմ մանկության թաղեր, որտեղ ես մեծացել եմ, որտեղ ես անցկացրել եմ գիտակից երիտասարդությունը, աչքերთან։ Անգիտակից վախնել է։ Իմ ամենասիրած թաղամասը Երևանում, ամենասիրած։ Այն որ շատ եմ ուզում շուտով ստեղ էլ բնակարան ունենանք, ահա որ երազում եմ կարելի ասել, դու էլ կուզեիր չէ ստեղ տուն, բնակարան ստեղ։ Հա? Ստեղ, հա, թե նորից է մեր Լեոյի։ Ես օրինակ ստեղ կուզեմ, ստեղ ուրիշ է, ստեղ հանգիստ է, ստեղ որ մեծացել եմ երևի դրա համար եմ այդպես դասում։ Բայց հա, բապ։ Կյանքս երեխեք են, մամա մեկի մի հատ։
Կանգնեցինք մի հատ մեծ են էլի լինում, կանգնեցինք երեխեքի մի հատ պիրիկուս բան վերցնենք, որովհետև իրանք սոված կլինեն էլի, հատ չենք երել առավոտը։ Ասում ենք իմ դպրոցը, նո ավելի ճիշտ գաղութը, այս դպրոց չի, այս գաղութը, բայց իմ լավագույն հիշողությունները այս դպրոցի Ջանան ես գուտես սրա մեջ ոչ մի ոս արկաշի։ Երևի Հայաստանի միակ դպրոցն է, որ բաները, պատուհանները հենց սովետի աստված ունայեք։ Մի հատ եվրոպատուհան չկա։ Ասենք սաղ դպրոցները եվրոպատուհաններով են։ Մենակ մեր դպրոցը չի փոխվել։ Էս ինչ արե պապան, հլը։ Դες այս is tek բայ որ վրեջ այս դեպի Չէ, բերանը մի ծրի պասի կծի ասեմ։ Կծի։ Ինչ պիս խմոր այս is բայ որ քո վրա չկա այս is tek որ այս ցակ բերան։ Այս Ռիո մոլը։ Չէ, հատո կծել։ Մեր ժամանակ չկա Ռիո մոլը, էլի որ մենք երեխա ենք, այստեղ sense ռելսեր էր ժողովում։ Անյանոց ապայ։ Բանի պոեզդի ռելսերն էր ստեղծել։ Այստեղից դուրս էին գալիս այս անկյունից, այս մանկապարտեզը։ Այստեղից դուրս էին գալիս ու ռելսերով քայլում էին։ Գրում ենք մանումենտ։ Ենե մանումենտի բանը ծորենի։ Սան կասկադ։ Դեմեք ինչ մոտ է մեր տանը։ Այս դամար նստել էլի վերցնենք։ Որտեվ շատ բան է, չէ՞։ Ինձ թվում է արդեն պետքա գուշակեք, թե ուր ենք գնում, սենց ընթացքից էլի։ Եթե իհարկե Երևանաբնակ եք։ Հա՞։ Այ որ սետ բաներն էլ։ Հատուկ շուտ ենք եկե, որ մարդ չնի, մամ։ Երազատ լինի։ Այսա տեսեք ոնց է սկսվելու։ Առավոտ շուտ է, լցվելու։ Դառնալու է։ Առավոտ շուտ է, հեսա գա։ Պապա մի հատ հովտեղ ման կա, որ նստեք, գգն բանանին, կանգնի։ Զոոլոգический парк։ Հակի այն դուրա։ Ձեր բռնելու բան չկա, շուտ։ Բան չի փոխվել ստեղ։ Ոչ մի բան։ Տոմսոնդեից պետք է առնենք այդ ոնց որ։ Սա պապին է գամ։ Օ, մի հատ կանգնեք ձեզ նկարեմ։ Վերջ արդեն մտանք ներս։ Մա գնանք տեսնենք կենթանիները ոնց են։ Ու տեսնենք ինչ է փոխվել։ Վերև Տոմսը վերևից է։ Դե սկզբից դե առաջ ստեղից էր, չէ՞ Տոմսը։ Այսինքն։ Հələ որ բան չի փոխվել։ Մեքենա, պապիկի ձեռքը գնա վազի բռնյան այդ։ Ուրա։ Էնա վայաման ազիծա։ Այ էսի չգիտեմ ինչ է, միշտ ուզեցել եմ, պապ, էս ինչ է, պապ, էսի ինչն է։ Նստել է տեղը։ Wi-Fi կայի դեպ էստեղ։ Բիլետը վերևից սիրտս։ Նոյ գնային պուճուրիկից ջուր խմին, այն ինչ խնդալու է։ Պուճուր պուլպուլակից։ Չէ՞։ Վայ, ճիշտ է։ Լայկը պլաստր չարան։ Լերի մոռացա, շիշ ունեմ գնացել եմ։ Այստեղ ինչերն են։ Կոմիտաս ինձ բաններ տեղատումով դերներս։ Այս ովքեր են։ Վայ, լիմուրներն են։ Չէ, խարյոկ են, լիմուր չէ։ Էսի։ Վայ, սիրուն են։ Բայց էսի առաջ կա։ Հա, հելի է։ Երեք իրենց տանը կարելի է պահել, գիտես։ Հա, տանը պահում են։ Շատ սիրուն են, խարյոկ են, մամ, չգինեմ։ Կանք կրյանների մոտ։ Տեսեք, ուր են։ Հեսա մեծ կրյան։
Այլե։ Տեսա՞ր քուտուրա սիրտաս։ Հենա լիքն է։ Շատ լավն է։ Հենա է փուջուրը։ Դիժենիան, նայ։ Արնենք գրյատանը պահենք նոր։ Անացա քակում։ Վանա տանում։ Մենք մի օր այստեղ սենց եկել էինք, քայլում ենք, մեկ էս կյուրիկ վազեց։ Դրանք ինչ։ Էդի ոնց որ պետքա դուրս մտնենք այնտեղ տոմսն առնենք նոր։ Ժողովուրդ, ընդեղից պետքա տոմսն առնենք նոր։ Գնան։ Այս կանոններն է։ Ակվատարարիո։ Տեսեք, ես ատում եմ օցերին։ Ատում եմ, մամանի։ Ես ատում եմ օցերին, ամենայն լրջությամբ եմ ասում։ Հենա տեսար մաուցի։ Հա, Էսա էս։ հա։ Որտեղից պետքա վերցնենք տոմսերը։ Ահա, ասեցի չէ, վերջում պետքա գանք տանք։ Եկեք դե։ Դե եկեք գնանք գանք հետո էլի ժողովուրդ եկեք։ Ոյ ոյ։ Ոժնի։ Սիրունա ոժնի։ Չէ, օրը քայլում ես կյանքից աչքի տեսես սենց արագ քայլում։ Յոժիկը գիտես ճարագա կայլում։ Դեմքը։ Մաման ավանց գլորնում է թե գլոր գդակա դառնում։ Ինչպես է։ Աղջին Ոնց սրանք են չեմ արդուն խփում։ Չէ։ Կարծում ես։ Աղջիկս գնում գալիս է։ Այ տեսեք էս իրան հələ։ Եկավ ան արի մայի։ Արի, ան տես գալիս է վրա։ Բանա, ոնց էր անունը մոռացել եմ, մողեսներն են։ Էսե պիթոնով է, ինչ մեծ են։ Դրանք են չէ մարդու բազում հավաքում։ Էս ջրային գրա է, տեսեք։ Ինչ տգիղ է դեմքը։ Էս ինչո։ Ոսած է։ Այնի ящերից է։ Բանա, նեոնա։ Վայ, նեմոնա։ Իրակին։ Սեր ոսկե ձգնիկն է։ Աման, ուջուրի կոց։ Ասեմ։ Էլի ուջուրի կոց։ Նոյ, ինչ երկարոցը։ Ვა։ Ящերից է։ Մամա, սրանք Ვა, հələ թակավորական նստել է։ Տոնոյի բարձրանում։ Բայց յուրահատուկ հոտ է գալիս էստեղից։ Ջերի մեջ հələ։ Մի խոսքով սարսուր անցնում մարմինովս այս կենթանիներից։ Ուй, աստված, ես դուրս եկա։ Տեսեք կաշին փոխում արդեն։ Վերջ արդեն դուրս ենք գալիս։ Հա ջան, Պետք է բիլետ առնենք։ բիլետը ստեղից չենք։ Հա, էսի վերջում արևս, հիմա չի աշխատում, տես։ Շուտ է դեռ չի աշխատում։ Վերևից գնանք բիլետն առնենք, մի հատ կենթանիներին տեսնենք։ Հասնում ենք արջերին։ Չա։ Հասանք արջերին։ Ոյ աման, իդես ոնց են մարդ ուտում։ Տենասից սպիտակը կա։ Վայ հələ նայեք ոնց են նստել են մեկը։ Տենասից։ Էդ նա ինչ օգնած է նստել։ Ինչ ա եղել։ Կանգնել է հենա։ Դավանս դե։ Տենասին սպիտակը կա։ Աղջի մորի մարդա։ Հələ ոնց է նստել, մա։ Հələ այն մեկներն են ցա կայնած նստել։ Էսի գորշ արջնա, չի կարելի բան գցել, պետք է իրանց ուտելիքից առնել։ Ուրիշ բան չի կարելի իրանց տալ։ Պապը տենց չի, պապ։ Այ վերևով, պա։
Պապան վերջի անգամ սովետի վաղթ եկե գազանանոց։ Չէ, սենց, պա։ Սենց մտնում ես, այտենց դուրս ես գալիս։ Հիմա գացնենք ներս։ Մի հատ ջերմաչափվենք։ Այդ ջան երկու հատ էլ բան կվերցնես կորմ կենթանիների սրանցից։ Հա։ Երկու հատ է կորմ։ Որ կերակրենք։ Միրգա։ Առաջ բայց ուրիշ բաներ։ Ջան աստղաս։ Մամ գնա։ Ուրա բաները։ Տոմսերը։ Այնե պետք է իջացնենք տերարիումում տանք։ Մերսի, գնացի։ Չգիտեմ ինչի ժողովուրդ ես փոքր ժամանակվանից շատ եմ սիրում կենթանաբանականագի։ Դու էլ է։ Այն վերևը չենք եղել, այն նորություն այնտեղ պետք է գնանք, անցած տարի չկար։ Կապիկներին չկերակրել, տես։ Կերով եկալ է։ Հա։ Նայ չապես չուտես։ Չուտես Սանջան է դու։ Ես կոնտրոլ կարնի չեմ։ Հա, ինքն լավ ասում ես այ։ Մամա, Հա։ այս սպիտակը սա։ Ինչ սպիտակ սիրտս։ Սպիտակ բան կարա։ Չեմ հիշում ես տենց բան։ Բանին։ Դու ջան։ Հետո ձոքնոյի։ Կենթան կապիկներին Ստեղ չի կապիկներին չի կարելի կերակրել։ Կարելի է։ Հա։ ոնց կերավ։ Տենակ կուտի։ Ինչ է դերեն չանեցին, նոր կերավտեցին։ Ուխաշ։ Այստեղ ջան, ողջ։ Անուշ կերար։ Ատամները կարմիր։ Ուտեմ այդ մռութը, դու ոնց կուտեիր ինձ է։ Բայց ստեղ չնեն այմա։ Գորշարջ։ Գորշարջ, հա։ Օփիս դռնել։ Վայ բաբ, չի, վայ ցանում է։ Էլա ուզում։ Կարի շուշանը։ Մի հատ է գցի պապ հլը։ Նոյ ջան, դու չես կարա գցես։ Էլա սրանը ստեդի ձևը։ Էլի ուզում էլի։ Հələ։ Էննրա հետը։ Սինկի վարժեցած է։ Դու դե մռութը դե ոնց կերար։ Էննրա հետը։ Ասմա մերսի ձևը։ Սա լավ, այնտեղ էլի կենթաններ կա, իրանց է որ կերակրենք։ Շատ լավ է։ Ձերով տեսար սենց արեց։ Այդի։ Ոնց բռնեց օփիսը։ Այսօր ջայլամիկը։ Մենք ջայլամիկների ֆերմա գնացել ենք, նկարել ենք, դուք տեսել եք։ Ինչ վախենալի է ջայլամի տեմքին։ Ջայլամ։ Չէ, Ջայլամ չի, էմու է։ էմու։ Ահա, տեսեք, սրանց չի կարելի ուրեմն կերակրել։ Վայ, տեսեք ուր հասանք։ Տեսեք ուր հասանք։ Վայ, սիրուն ջան։ Դիժանոց են։ Ոնց սիրուն են։ Նոյ, դու էլ կերակրի մի հատ տղես։ Հա։ Հələ ոնց է ուզում։ Այս կերան։ Կեր երկու հատ պտի վերցնենք։ Կիսի, պա։ Պերծապ։ Հա, քե դրում եք ստե ինչ տա վերցնում։ Մերսի։ Տեկը կծի։ Մատի, որդի կկծի ծամելուց կարող է հանանի։ Թող Նայ, իրան սա իրար կուտեր, նայ։ ինի կվերցնես ալեզվով, հա։ Դեմքին ինչա կսաս, լիզունով խաղացել են։ Եկեք գնանք բեգիմոտի մոտ էլի։ Ես ենքան եմ սիրում բեգիմոտի Բայց ես ինչ հոտա։ Դոք, բա կենթանի է, մենք մի հատ շունիկ ունենք ինչ որ տասես գալիս է բնից։ Հես այս բեգիմոտին տենանք ու գանք։ Բայց որ այսքան Այ եկեք, լավ է։ մարդիկ կերակրում են, չգիտեն ով ինչ շապակեր է։ Կարող է մեկ այնքան շատ են կերել, հետո իրանք ոնց են կերակրում։ Չգիտեմ, Մեկի դրա համար բան չի էլի, իսկ կերակրելը ճիշտ չի։ Միան ասում կարող է մի 10 տոտի, մեկի չոտի ու իրանք սոված մնան։ դե իրանք ստաբիլ կերակրում են բոլորին էլ։ Կյանք հետ եմ ասում առավոտից, նայի, այս մասը գոտին լավը չի, չկա տեղ, որ հա դուրս է գալի։ Հետո կանես մի հատ այսից բան։ Այսից մի հատ կայքի տալի չի։ Քայլում եմ, իջնում է գոտին։
Մեծավր ես։ Հետ։ Նիհարել եմ։ Այսօր հետ էի ասում, չես հիշում, որ ասի նիհարել եմ։ Ինչքան հանգստանում են այնտեղ, տեսեք։ Եկանք փղիկի մոտ։ Փղիկի դեպ դրսում է։ Լինում է մեկ-մեկ, որ դրսում չի լինում։ Նոյ։ Տեսա փղիկին։ Ուժացից չեն։ Հողը փչում ավրեն ու անսեր քիչ անում։ Անեսուրա, այն տեսա։ Հեսա հողը կվեկալի շփիվեն։ Հեսա հողը կվեսին շփիվեն կհովանա։ Արտես գնացի տխմը։ Հետի վրա քցի հող, այս տեսակ իրավ։ Իրավ կնձուր, Իսաբելա։ Այս կողմ արի։ Խաման։ Մեղկա, որ դեռ իրան գնում չի, ուզում է վերցնի չի կորում։ Ոյ, հեսա կհասնի, հլը, ոյ, մավադոց։ Տեսա, նոյ։ Ոչ տեղա դերանը։ Էդի բերանը չի, էդ քիցն է, ինքը քթի օգնությամբ ուտում է։ Բերանը տակն է, տես։ Ну что за страшный? Ну что такое? Ма, Հաջան։ այն ինչ ձիա, որ սենց վախ։ Ու ես երեխեքի համար։ Նոյ, արի նայի, պոնիա։ Ահա վեկանը կինա։ Պապանա երեխա, բա մեր տան երեխեն պապանա։ Նոյ, նոյ։ Այազիս ջան։ Ձիա, ձի։ Պոնիա։ Փոնի։ Պուճուրիկա։ Ոչքի։ Ձերք չտաս կկծի։ Եկանք հասանք կապիկներին։ Տեսնես են գունավոր տուտուզով կապիկը կա։ Այս լիմուրն է։ Լիմուր։ Այս են կապիկները։ Էլի պարտադիր պետք է իրանց տուտուզը դեմ տված նայեն մեզ։ Ոնց կլինի որ։ Վայ, հələ ջիջիները սրա։ Բարև ախպեր։ Բարև։ Բարև։ Ուտելի քա ուզում նայի։ Հա, բայց ցակը փուչուր է չի։ Պապ չի ընկնում մոտները նեղվում են հավանաբար։ Մի գտանին վերաբաների գտանք։ Լավ, հələ սպասեք տեսնենք։ Հա, տեսեք Նա ճիճիկները։ ինչ անում շան զերով ասում։ Ասմա տուր։ Հա, բայց դի շատ մոտիկ քցես որ բռնի։ Ահա, նապի պապը։ Հա, կդր։ Հոտա քաշում հələ։ Հենց ունենց չի ուտում։ Հեսա։ Կայա ուզում։ Արաբարեց։ Նստե ստես բաներ չեմ ուտում։ Հա, Իսկ քանի։ տուտուժները, այսա նայ ես մեկի տուտուժը ինչ գույն է։ Արի ես իմ սիրած կապիկն է, արի նայի։ Արի հեսա իմ սիրած կապիկը նոյ։ Այս կապիկի տուտուժն է գունավոր։ Նայի։ Բարև, հաջան։ Հա։ Հա։ Հա ինչ անենք։ Ուտում այս մեկը, չէ, այս մեկը բանա, վեգետարյանից է։ Սիրուն ջան։ Մի արա, չի կարի կախվել, արվս։ Այս բեյգի մոտ։ Դելա բերան մտածում ուտեն քիչիկ։ Այս ինչեր են։ Մանր մուներ ասում եք կենթանիների, մանր մուներ ապուշ կենթանիների մասրանցն է։ Հակավոր։ Մեծ տերն է։ Շուշան կերցի են։ Հացը տվի կենթանի։ Ես կերա, չէ, դե չի կալի կենթանեն։ Են կողմն այս, որ ֆրանկիչն ենք, բիգեմոտեն կտեսնես։ Թութակ։ Այստեղ խաղահրապարակն է մեծ։ Բայց հիմա շատ շոք է խաղահրապարակի համար, էփում է խաղահրապարակը։ Կոնֆետները, հա, արևը, սար։ Հետ գալուց։ Հովի, ծավի հովին ֆայլն լավա։ Խաղալիք հետ, ման էդ, մի էտա։ Մեզ կմես։ Բան, կաուչուկ էր։ Եկանք հասանք Էդո ձյաձյայի սիրած կենթանիների մոտ։ Էդո ձյաձյա շատ է սիրում այս կենթանիներին։ Իր ամենասիրած կենթանին խոսքը ուխտի մասին է։ Վերբլյուդ ինչու։ Հա, Ուխտ։ Ուխտը վերբլյուդը չի։ հա ուտնա։ Աղջիկը տա էլի։ Էսոպա։
Այս դյուկն են երևի։ Վերբլոդի հակառակ։ Տեսեք ինչ մեղ կա ծրված է ջրի տարաները իրա։ Գիտեք այդ վերևները ինչա պահում։ Եթե չգիտեք ասեմ, ուխտը քանի որ անապատային կենդանի է, ինքը այս ամեն ինչի մեջ էս վերևը պահում է իր ջուրը։ Բայ հիմա մի հատ նկարեմ ձեզ։ Շատ տարօրինակ է, որ ուխտը այսքան մոտիկ է մարդկանց, իրանք թքերու հատկություն ունեն ուղակի։ Ջղայնացած ժամանակ թքում է ինքը։ Բարևս։ Ոնց ես։ Դու ձեն, այս թքում աչքիս։ Այս ոնց խորքն է հավաքում։ Սենց է թքում նա։ Հա, հավաքում է, էլի։ Բարև։ Ծանում են նորա թքում։ Հավաքում է։ Ինչ գեշա։ Աղջի ջան, Պակա, իդոյի սիրած կենտանի։ Մայ կան չգիտեմ որ։ Այս մասը անցած տարի չկար, կամ մենք չենք եկել, չեմ հիշում։ Ինչա պապ, արջնա։ Տեսեք արջերին ջրում են, շոք է էլի շատ։ Հոպա, տեսեք։ էլ արդան։ Տեխնան է հոտ է գալի։ Ոչ են դվա։ Մոդե կենթանի է, ոնց կարա հոտ չգա։ Հատակներում հոտ չի գալի։ Ընդ օրինակ մաքուր է, մենակ մի տեղն է, կապիկների մոտ է։ Հələ չեն հասցրել։ Նոյ լավն է։ Ասենք ոնց են մաքրում։ Հա։ Չգիտեմ ճիշտն ասած, գրած այնտեղ ցուցանակի վրա կարանք կարդանք։ Չի կարելի կերակրել էլի ես սրանց։ Այդտեղ արկելա Պապ, չկերակրես։ Չի կարելի իրանց։ Ագրատ է լուսան։ Այ Լուսան։ ես ինձ սիրուն է, կատվածքի է, իմ ամենասիրած կենթարներից։ Լուսանն է։ Սեջ վեջը չի։ Օրական ինչքան մարդ է սկսանում խեղճարիֆի։ Հա։ Դիուկները։ Ինչ գլոդի եմ աշխում, հա։ Ես քեզ եմ անդալի։ Պապայի ձեռքը բաց մի թող, հա, նախշս։ Պապայի ձեռքը անպատճառ բռնած լինես։ Շատ լավ է, հա։ Աչքերը։ Իսեք աչքերը։ Ջան։ Ջան։ Եվ էլ գնանք են քշելու տեղը ձերի։ Ձերշավարան։ Գնանք նստենք մի քշենք։ Էդ։ Մի օր զանգես գնանք ձերշավարան։ Գնանք քշենք մի քիչ։ Ես չեմ Ինչ սիրուն տունիկա։ Ջանա։ Ձի։ Գնանք ձի քշենք։ Ջան։ Կատուներն են։ Գնում ենք արյուսների մոտ, բա։ Վերևն են, հա, արյուսները տեղը փոխել են։ Մամա, Հա, ջան։ հետս գալու ես։ Բոմ պայման առանց ինձ ու պապայի դու ո՞ր կարած գնաս։ Տեսեք իմ սիրած ֆիսիկները։ Ահ, ինչքան սիրուն են։ Կոտ խաուս։ Վայ էլ հայացքն է։ Ահ, հաուսիս ջան։ Հա, մենք հասկանում ենք, որ դու ես թագուհին ես աշխարհի։ Հա, մենք լրիվ հասկացանք քեզ։ Սեր ոնց ջղայնացավ։ Կներես, որ անդորդ խանգարեցինք, սիրուն ես։ Քնած ապա մի հանի քնից։ Կատու են էլի։ Կատու չեն իրանք յուրահատուկ կատուներ են։ Ոչինչ, տղես։ Ոչինչ, ցավը տանը։ Հեսա հասնենք վերևը արյուսներին, որ տեսնես։ Դամ Պապեն կողմով ենք բարձրանալու արյուցների մոտ, սենց ամենավերևն են տարել։ Հենա լիմուրները։
Վայ։ Այս թաթիկները տանում է բան։ Արյուծների մոտ, տեսեք։ Մամ։ Այս թաթիկները նկարած, որ արյուծների թաթիկներով բարձրանաս արյուծների մոտ։ Դու արյուծ տեսել ես նոյ։ Հեսա կտեսնես։ Մամայի սիրած կենթանիներն են արյուծները ու վագրերը։ Իրանք գեղեցկուհիներին տեսնես, իրանք շատ վտանգավոր են։ Ջան, օդը լավն է, բայց այս արյուծների հասնող ճանապարհը շատ տանջալից է։ Հա, բայց գիտես ինչ արև է այդ, բան արև չի։ Ճնշող արև չի շատ։ Ցերեկի արևը ահավոր է։ Հա, համել շուտ է, առավոտ է, էլի как бы։ Ոյ, ունենց հավես քամի կա։ Հասանք արյուծների մոտ։ Պատերից մի Ոյ։ Հասանք արյուծիկների մոտ հեսա։ Երկու քայլ մնաց։ Ժամանակին արյուծների տարածքը շատ փոքր էր, հիմա փոխել են։ Ավելի մեծ տարածք են հատկացրել էլի, պապ կամաց։ Հələ տեսնենք ուր է։ Տեսնենք կգտնենք։ Որտեղ է պահկվել շոքից։ Հələ։ Չկա։ Չոր ձեն է գալիս տարօրինակ, բայց ինքը как бы չկա։ Будет обидно, որ այսքան ժամանակ կտրած լինենք։ Վագրն է այստեղ արյուծը չի։ Հա, բայց ուրա չկա, երևի պահկվել է։ Շոքա միտեղ մտել է։ Չէ, չկա։ Չէ, չկա վագրը։ Չկա։ Վագրը շոքել է։ Վագրը շոքել է, գնացել է միտեղ պահկվել է։ Քորը փոշման հետ եկանք, որովհետև վագրը չկա։ Հա, շոքից պահկվել է։ Ու տենց ափսոս, ես վագրին շատ էի ուզում տեսնել։ Մեգեմոտին տենց է չտում։ Միգմոտը հետ գալու ճանապարհին կտեսնենք։ Արդեն ստիզետ կամ տեսա, բայց չկնա։ Ուй շոք։ Չէ, չկա վագրը։ Ափսոս շատ։ Դե որ չփախնի էլի, որովհետև կարա բարձրանա։ Վերևի մասն էլ տես թեք են արել այդ, որ չկարողանա դուրս գա։ Արյուծներն էլ այն կողմն է։ Այս արյուծների ճանապարհը մի քիչ անտանելի է, իսկապես շոք է։ Հովին երևի ավելի ճիշտ է գալու, ուղղակի հովին անչափելի շատ մարդ է լինում ու ավելի լավ արևի տակ քայլել, քան շատ մարդ լինի, էլի։ Հա, շոք է։ Չէ, հեսա կգնանք քեբաբ կծամենք։ Հեսա մենք գնալու ենք տուն, այդ ու ձեզեն քեբաբ սարքի, բայց այդ քեբաբի պատրաստման process-ը կտեսնենք արդեն ռուսական ալիքում։ Այդպես, գոնե տեսնենք արյուծներին կկարողանանք բան անել, տեսնել։ Չեն տեղափոխել, մամ, ուղղակի շոքից բախկվում են կենդանիները։ Բախել նրան չէ։ Ոտքս հարեց։ Այդ ոնց որ հատուկ նույն կտորից կարած լինի գլխարկը տուց առոջ կա։ Առավոտ էդ էի ասում իրեն։ Վազի գնա տես, վազի պապին։ Արյուծ են պա։ Հեսա տեսնենք, քնած են արյուծները։ Իմ սիրած կենթանին։ Հա, իմն էլ։ Քնած են։ Կիսաները քնած են։ Այսինքն մի հատ կիսա պահեի էլ ինչ կլիներ։ Երազում եմ։
Հա, երազի որ Այս երազանք կենթանիա, որ կուզենայի պահել։ Հələ նայ են մեկը պապ точно իմ կատվի պես է քնել նայ, պա գլխի վրա մեջ կտեսնի։ Ջո։ Սրանից ատարն է մնացել։ Ծիրուն է։ Կանձ է։ Հուլացել են։ Աստված։ Բայց լավն է իրանց տեղը հովես է կպարկեի։ Դե դու էլ ես Սարյոս, մա։ Վագրուհին ես դու։ Սա քլորն է, որ սաղին կծում եմ։ Հələ տես գլուխը։ Խելա գարվում եմ ես։ Կրոնիք մեկ ուղսը դե բուր ասում է։ Գերկել եմ։ Խեղճ պապա։ Ոյ աստված, պապ այդտեղ ինչ կա։ Բան կա, պապ այդտեղ, ինձ թվում է ոչ մի բան չկա, ինձ թվում է առյուծներն այդտեղ են ապրում ուղղակի։ Փախավ իմացավ կրոլիկա փախավ։ Անից հետա քիֆուրո կրոլիկը։ Պապ, այդտեղ բան չկա, չէ՞, այդտեղ ապրում են։ Հա։ Ոյ արտնացավ, ասմասուս մնացեք։ Այն մեկը գերկել է վախշը դրան։ Գործի մեռած են սաղլի գիշերը Մեր փիսոների պես են, չոտքի մեր փիսոների պես են քնում, ուղղակի մի քիչ մեծ։ Օհ, Սա ջուրը գնացել է սիցս։ վերև պետք է էլի բարձրանանք։ Էլի կա բան արյուծ։ Այնտեղ նոր տեղերն է սարքած այդ մի հատ գնանք նայենք, էլի հետաքրքիր է, ծղոտով բաներ են սարքել։ Այնտե բան է սարքել։ Հա, ծղոտով, հա։ Կարոլի բան է։ Ահա։ Վայ, ճիշտ է։ Հեսա, այս չենք տեսել, ժողովուրդ, անցած անգամ որ եկել էինք, չենք տեսել Կարոլի մեջի բանը։ Իրանց այդ որ կնքում են էլի Սիմբա։ Հələ։ Տեսեք, էսի Սիմբայի նման տեղ է սարքել, տեսնում եք։ Չէի տեսել։ Տղես մի վազի, այստեղ շատ վատնա քարերը կընկնես։ Արի, Այս քարի վրան են ասում։ գնանք վերև։ Հա։ Վերև գնով։ Էլ բան չկա եկեք, հո։ Հաստատ բան չկա։ Չեմ կարծում, մեռանք, շոքա։ Բեգեմոտին։ Պապայի ձեռքը բռնի, հա, նախշս, պապայի ձեռքը։ Հետակ չգիտեմ դեռ արևս, բայց պապիկին կխնդրենք, այսօր պետքա գնանք մի հատ ծիածյան մարքետ կա մամայից մոտ, էլի։ Տեսնենք երեխեքի simple այնտեղից կարանք վերցնենք, այնտեղ համարը ամեն ինչ միշտ լինում է։ Բայց այստեղից դուրս գանք նոր, էլի, ջան։ Բիլետի, какие բիլետի։ Պապան արդեն առել է, պապայի մոտ է բիլետները։ Դու չես տեսել բա։ Պապա, բիլետները դուր ինքը տեսնի։ Հեճողել են բան։ Անես, բիլետները մոտդ պահի, տղես, բիլետները դիր գրպանդ, որ տանեն կոցերի դանը կցես, որ մտան կոցերին նայեցինք, մետ նստեք նկար եմ ձեզ, նստել են, ես էլ ստեղ եմ նստել, ես այդ ունե նստի մի հատ ֆոտո նկարեմ, նստի այդ մի հատ նկարեմ ձեզ, արդեն շարժվեցինք, որովհետև շատ նստեցինք, գնանք շարունակենք մի քանի կենթանի կա, էդ էլ տեսնենք, ու դուրս կանք, մեծ չի որ երկար պետք է ստեղ մնալ տեսնել ու դուրս գալ էլի պետք։ Մի ժամ հազիվ է ընդհանուր առմամբ տևում։ Գնացինք։ Հետ ենք իջնում։ Իջնելը ավելի հեշտ է, թե քան բարձրանալը, շատ լոգիկայով բաներ եմ խոսում, Աստված ջան, ինչ։ Խելք եմ, չէ։ Պապ ջան, գլխարկդ ինձ սիրուն է։ Ինչ տվիր։ Հա։ Հա։ Դուր այդ մարդու քեզ ասեցին գլխարկ դիր, պապա։ Ինքը ասեց արես գլխարկը պահի, ես հետ պահել։ Պահել ես, հա։ Իրավ է մերինից, են բիսետկայից։ Հա։ Աբու ժամը Մեր բակի բիսետկայից։ Բայց կարող է կոկա-կոլան չի։ Մենակ կոկա-կոլան ունի այդ մինի բիսետկաներ։ Ինով է վազում իմ այս տղը, օխ, տղես։ Լավ է։ Տղես ոնց որ բան է, վանդակից բաց թողած կենթանի լինի, հազիվ երեխան բան է տեսել, մարդկություն է տեսել։ Այս վերջին տարիները այնքան մնացինք տանը, վերջի 2 տարին համարյա։
Նախքան այդ ամբողջ օրը քուչեքն էինք հիմա հոգնեցինք էլի հա Անյաս էր շատ դրսում լինում էլի Անյաս շատ ման եկել ամենտեղ նոյս հիմնական տանն է եղել Ով կմտածի որ ընդդեմի տղամարդը մեր հետ է այն առաջի այն գլխարկովը իր համար աչք քաշե չէ ձախա քաշել գնում է Ապան եկել է կենթանաններին տենա Պապաս տենց է, պապաս որ գալիս է միտեղ, ինքը սենց մենակով գնում է, կապ չունի ինքը մեր հետ էլի, աչքիս ամաչում է մեզնից, ինքը ամաչում է մեզանից, ասում է ես իրանց հետ չեմ, պոխիս մասին չավես արագ, ասաղ սենց որներ դիքերը հանգիստ սպուսկ ենք իչնում, տեսեք ես մասը լավ դիքա էլի, հավես է, հա Դե դուք կարակ է տենց բաներ անեք, ով ունի ձեր հնարավորությունը Հա, շերեկա մաքրե գիշերը էդոն բասային Կյա, գիտ սիրուն ես նոյ Բա վերև չեն գնում ձիերին տենանք, թե հետքան հավես չկա Տեսանք էլի ձի Հա Այն էլ ուրիշ ձի, ինչ մեղք են են ձիերը, ոչ ոք իրաց չի գնում տենա Աչքիս ես այդ կերը տանելու ենք տուն տանք մեր կենթանիներին Սկզբից մտածեցինք երկու հատ վերցնենք, հետո ասինք մի հատ, հետո ասինք ափսոս երկու հատ, բայց իսկականից մի հատ լրի ֆուլ է Պապաս էլի մոռացավ, որ ինքը 70-անց Այդ փաստիրան վաբշե չի ուզում, որ ինքը վաղուց անցել է 70 շեմը Նկարի մի հատ Ռոբինզոն Կրուզոն է պապան Պապան շարունակում է իր ճամփորդությունները Թոմի հիրֆիջեր շալվարը դեկներ եկելի ով ունի ձեր հնարավորությունը Չի ջարդի հա Ահա Ջարդելու անգնի Պապ ինքը տալու կլնի որ ընգնես Ջարդելու հաստատ Ագասես որ ընգնի Կներանաս որ խնդա Պապան ասում է ես ինձ վագրի տեղ եմ դրել Պապ ճան դե գնանք հա մենք երևի Էդոն էլ է նստել Էդոն ներքև է նստել Հարմար է կյանք Հլը Հոպ Անյայից նստած Իչի գործ չունես երախուն հանգարց Արի Անյային նստած, այնքո Անյան չի Մասավ Անյան Բրնևի ծառից նկարեմ մի հատ Ծառի մի հատ թաթանքի Այդ են Նոյն էլ է բարձրանում Ապրի նոյը Հլը Տղես Հլիան կողքը կեզ Տղես լավա Հա ծոուտոն է Հարավոժիկ Էսեքի ավագանները Հիմա տենանք ով այստեղ Տավար գլուխ Տենանք հլը Վայնց սիրուն են Ով այստեղ Ով որ այա իրան բանի տեղ չեն դնում Անկապ սենց կցած ախեղ չարիվա Նոյ արջերին կերակրի բալա Ան Ես արանքից կցի թող արջերը ուտեն Այդ ծավըտ տոն են Հլը Կհասնես արևս Դավայ Արանքից ձերքը Չէ մի խպի այդպես Արանքից տար ու շպրտի Տեսար կերավ քո տվածը դե մի հատ են ժպտացող արջուկին դու նայ ոնց է ժպտում Նայ ոնց է ժպտում Դու ես ուժեղ գցեմ թող գնա իր մոտ հա որտեվ կարող է իր մոտ չկարանաս գցես Չտեսավ չէ տեսավ հեսա կշրջվի կուտի Ահա դանդաղաշարժա Չէ չտեսավ Այդ մի հատ նայ դեմքը նայ Մեր գուգլի տեսա դեմքը Հենա Մաներ մոտս տեսար Մանեի գալիս ուշադիր Պապ Սենց իչնենք հա էդ արդեն Այս սենց չեն գնացել Մամ Սենց եկեք սենց
Կոլոլակ։ Ինչ։ Կոլոլակի ուզում։ Կոլոլակի ջաշ։ Չէ, դա ջուր։ Ջուր, հա, ձերս։ Պուլպուլակ։ Պուլպուլակին կոլոլակ ասում։ Նայի։ Ին ձակուկները նայեք հարայցելի։ Հեսա հասնում ենք խմելու տեղը։ Բրծավ ձեր ջուրը, հա։ Պապ, կարուսելները։ Հարևս ունեն շոքա, որ հիմա բարձրանակ խաղակ։ Կեփեք ուղակի։ Ինչ։ Սուֆլոն, մուֆլոնն է, հայկական սուֆլոն։ Հա։ Կյանք պոսի չեմ ասում ինչն է ավլոն։ Պապը տենց չէ, պապ։ Պապ լավ էլի շոքա, պապ։ Ահա։ Գնա պապիկի հետ մի հատ։ Պապային։ Դել ես մեծ։ Հա։ Էսի քո համար, հա։ Էդի քեզ համար, հա։ Եթե քեզ համար է գնա դե։ Դե գնա։ Անդե արագացրարի շոքա։ Դե գնաս քայլես։ Պետքա բռնվես այդ կողքերով, հա։ Դավայ, բռնվի։ Հա։ Բայց շատ է հեռավորությունը կար է։ Այն, բայց էսի քեզ համար բավականին վախենալու պրոցես է, դու վախկոտ ես։ Անյան, իդես ոնց է վախում բարձությունից, բա։ Ինչ բռնի, դու պարանները մի տեսած այդ դերով բռնում ես։ Պապա, Անյային հանի, հեսա հիստերիկությունը գցելու է, վախում է։ Всё, աչքերը փակեց արդեն, վախում է, շատ է վախում բարձությունից։ Պապա մանկությունն է հիշել։ Պապա, շոքա։ Պապը գերդի քեզ։ Պապային մի կերպ համոզեցինք, որ ինքը տուն գնանց, պապային հազիվ համոզեցինք, որ ինքը թողնի երեխեքի կարուսելը, որտեղ ինքը սրտանց ուզում էր, ստեղ եսի մովա, բայց բան չկա, սուրի կատա, բայց չկա, ներսն է երևի, ունկայի մոտ, ես ինչ ալի գնանք տեսնենք, ստեղ չեմ ողա, հա, ստեղ, չգիտեմ, Պոնինա, կեղտոտ, նոյ, նայոն, պապ, արի մի հատ բունկայի մոտ գնանք, ստեղ ջուր կա, այսա խմի, երևի փիղնա, ոյ, տեսնենք եսուր ենք գնում, տեսնենք եսուր ենք, տեսնենք, հա, նո, ստեղ հետաքրքիր չէ, ստեղ վաբշե հետաքրքիր չէ, այս ֆոտոներն ավելի հետաքրքիր է, գրանդ պղիկը, Այստեղ вообще հետաքրքիր չի, Անյարի։ Անկեղծ ասած ընդհանրապես հետաքրքիր չէր այս մի հատվածը։ Էդ ասա որ հետաքրքիր չէր։ Հա, ավելի ճնշող միջավայր էր։ Քամի էդի ցավը Բեգե վանդինը տնակ։ Բեգե հոնդ։ Հա։ Էլի եկանք մեր լավնդերոջ մոտ։ Անահիտես։ Ես երբ որ փոքր էի, այստեղ կար մի հատ կապիկ, ով ձեռքեր չուներ։ Շատ հայտնի էր այդ կապիկը, հիմա չկա ոնց որ թե, ինքը բավականին հայտնի կապիկ էր Գազանանոցում ու բոլորը գալիս էին իրան տեսնեին։ Հիմա որ պապային ասեմ, մամ հիշում ես կապիկին, որ ձեռքեր չուներ, բուջուր։ Կապիկը, որ ձեռքեր չուներ, ես որ Անահիտի տարիքի էի։ Շատ հայտնի կապիկ էր ինքը։ Հիմա չկա, ժիր ու շատ փոքր էր։ Պապ, հիշում ես են կապիկին, որ փոքր էի, որ ձեռներ չուներ, մի հատ կապիկ կար է Գազանանոցի, չէ՞։
չկա այդ կապիկը հիմա։ Երեք սատկել է։ Ջուրը այդ։ Շշի մեջ մի հատ ջուր։ Պապային դուր պապան կլցնի, պապան տենց հարցերում ժիրա։ Նո ես գնացել է կարուսել նստելու, այս շոքին։ Պապ դուր հել է շիշը, էլի միջև լցնեմ։ Կլցնես մամ։ Zinci haftanın ama. Mom, я знаю. Acabas de demora, parece. Este não parece ser demora. Բախենալու է, չէ։ Այսինքն անհետաքրքիր խաղալիքներ են։ Ուղղակի տենց ուզեցավ էլի նստի, չգիտեմ ինչի, բայց շատ շոկ է։ Հա, շատ ջուտիկների համար է։ Արագիլները տեսեք։ Ժորդ ենքանը երկար է այս կարուսելը, վսո պրծավ։ Դին, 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 ջան։ Ռեջ բուջուր էր։ Գսաղ attention։ Դուր իրան այս փոքին չէ։ Լավ, չի ուտելու։ Ահա, չէ, երեխեն դուպանը։ Չի դեպի կան։ Չի ուտելու, ուղղակի Ամերիկա արիս է։ Թշերը տեսար։ Պապիկը տեսավ փոքրին, բայց ես չեմ տեսնում ուրա։ Պապ, որ մեկ։ Էնա։ Հեսա։ Բարև։ Ախ, ես քեզ էի տալիս կներես, ես չգիտեմ որ տենց գնաց կներես ինձ։ Հա։ Մենա մեկը ձենա բացը։ Կարաս ուտես։ Ահա, կերավ։ Ահա, վայ։ Ահա։ Նայ, չեն կարում ուտել։ Վայ, աման, ես ինչ վատ բան արեցի։ Կերար։ Կերար։ Պապ, ես կկիսես մի հատ։ Մենա բեգեմոտները։ Ես էլ է շատ մեծ։ Մենա բում նույն։ Վայ։ Ոնց է մեր Google լինի։ Ուր է դոն։ Այն գնացին կարի։ Դիդիկ ինձ բուջուր է, նաման։ Գնում ենք բեգեմոտին չենք հասնում։ Էդ բեգեմոտին չհասանք տենց է։ Հա, գնում ենք հիմա։ Հուսով ենք բեգեմոտը դրսում կլինի, որովհետև լինում է, որ դրսում չի լինում մեկ-մեկ։ Լինում է ջրի տակ պահկված անում, հա։ Հիմա տեսնենք։ Տեսան է բուջուրը ոնց է ճռիկներ անում։ Տեսան է ինչ է անում։ Google-ի պես զբարեր անում։ Հա։ Ու գալիս է ստանում նայում ամենին, հետերի։ Ախնգեն մեծանա։ Ուտում են, գիտես դժվար է մեծանա ստացարը։ Հա, բանի համար է, շշերի համար է, պլաստիկի համար է։ Գնա, ասում է, այնտեղ արի։ Կա։ Ահա, դրսում է։ Տեսեք։ Հեսա։ Տեսեք ուտում է։ Բեգոին նայ։ Այդ փաստորեն դրանք ձոները Կպցնես է երկապների։ Ինչ հանդե բգոնանում։ Ուտում է բգոն։ Կերակրում է բգոին։ Վիշա։ Ինչ է լավ երևալ որ դու նկարել իրեն վերևի։ Ահա, Տեսեք։ Նայ։
Յախ, մաշկը տեսել ես այդ։ Էտիկները սախվր են։ Ափսոս ես կոմ չի գալիս, որ նկարենք։ Ուտում է։ Զակը քարու։ Հենց այստեղից էլ մի հատ նկարենք։ Էսա, էշա։ Ուր է նոյը, նոյ, արի, ուր է, պապ կգրկես մի հատ տենա։ Գնանք արդեն, հա, վարազա տեսեք։ Վարաս, նարիստել։ Çok erken gülüyorsun kendini. Ben havayım ben. Erkeğimizin havanın. Նո, այստեղ վերևը դիտիկներն են, ուղղակի էլ օգնեցինք, էլ չենք կարող շատ քայլել։ Baba du sիրում ես ծիպիկների համար։ Սիրում ես ծիպիկ։ Ծիպիկ ես, բա դու սիրում ես, թե դուք ես։ Հենց այստեղ էլ կան ծիտիկներ։ Էդի քո սիրած Քո ամենասիրած կերպ։ Օհ, տեսեք, անգղներն են։ Խոտքս խարել է։ Բաները Տեսեք։ Սա անգղներին։ Այսպես։ Առանձնահատուկ հետաքրքիր չեն ինձ համար այս կենդանները, ավելի շատ վագրներին, առյուծներին եմ սիրում, թռչունների հանդեպ ես տենց սեր չունեմ, էլի, անկեղծ։ Տեսեք լեբիջը, նոյ արի լեբիջին նայի։ Այստեղ սենց բան են սարքելու, տեսեք սիրուն։ Սա ինչ այստեղ տեսնենք, ոնց որ կրակադիլն է։ Նոյ, այստեղ կրակադիլն է, արի։ Կրակադիլը։ Վազի։ Արի։ Տեսեսա։ Կոկորդիլոսն է քո սիրածը, հա, բալես։ Լավ։ Տեսեք, կոկորդիլոսն է։ Հայ, կոկորդիլոսը գայնա։ Էս էլ արծիվն է։ Այսպես արծիվով վերջացնենք երևի այստեղ կենդանների ցույց տալը ձեզ։ Չերևաց, հա։ Մի րոպե տեսնենք, փորձեմ ֆոկուսի բերել։ Տեսեք։ Չի գալիս ֆոկուսի արծիվը։ Մի խոսքով էս արծիվն է, էլի։ Ապրես։ Տեսեք, այս արծիվներ են։ Այդ։ Ոյ։ Լավ, հենց մի հատ կանգնեք նկարեմ։ Ահա եւ վերջացրեցինք արդեն, դուրս ենք գալիս։ Հուսով եմ հետաքրքիր ձեզ եղավ, եթե դեռ չեք այցելել, վստահ եմ, որ այցելել եք, բայց եթե չեք այցելել, մոտավոր էսպես է։ Այստեղ չենք գալիս զարմանալու, ամեն տարի էլ գալիս ենք, ու զարմանալու համար չենք գալիս։ Այ սենց, հիմա դուրս ենք գալիս, այս դիմացի այգին շատ հով է, երեխեքը խաղում են, բան։ Ամենատխուրեն էր, որ վագրին չտեսանք, ես շատ էի ուզում վագրին տեսնել։ Արա, էսի առաջ բան է, գործնորդի տեղն է։ Հա։ Պապ, կանգնի նկարեմ ձեզ։ Հա, ջան։ Աշխատում արդեն, էլը։ Օծերի Հա, զիշչան, օծերի տոմսերը տարվի։ Արի, գնանք։ Մենակ տատիկին սպասենք, տատիկը չմոլորվի։ Նա տատիկը եկավ։ Տատիկը եկավ։ մեր արջը խնձորին գցեցի կերավ։ Ահա, որ շոկ է։ Հալա որ առավոտ ասենք, հա։ Դա դու մենք լավ պրծանք։ Որ շուտ չգայինք կմեռնեինք շոկից։ Ոնց որ թե նոյը ուզում է կարուսել նստի։ Կարա, բայց չի վախում։ Ես եմ։ Կարա պապը նստի գլխին դնի։
Ներս են գնացել, որ տոմսերը դնեն տերարիումի։ Ոյ, կարուսել էին նստել, ես անգամ չէի նկատել, որ իրանք կարուսել էին նստել։ Նո, ես նստել է կարուսել։ Այն դու չես նստում։ Տղես ամուր կբռնվես, հա։ Շատ ամուր։ Հա, ոնց չէ, մեծ է արդեն, տատիկ։ Պակա սիրտս։ Ջան։ Այ քուցավը տանում ես։ Մենք գիտենք օցերի տեղն է։ Հա, ես գիտեի օցերի տեղն է, կե։ Ամեն գնացել ենք արդեն դուրս եկա։ Քիչ տոմսը։ Պապ գնանք բադուտ իրար հետ թավաղա։ Նո է ձանձրացավ կեսից, իրան արդեն հետաքրքիր չէր, սպասի տղես։ Ահա։ Արի, Շոքի կյան։ վրաց գլուխը։ Արի։ Չէ, կյանք շոքա էլի, ցավը տանեմ, էլ չեմ կարում ձգեմ ես։ Նրանց այդ բաթուտը։ Հա, չեմ մղում են։ Ասում է գելի կա, մամ, հա։ Ահա, ինքը իր գելիկն է նստում, իրան գելիկ է պետք։ Անյա ինքան անստե ձանձրանում արդեն sense բաներ ինքը չի ուզում։ Հենա, եկավ մամայի տղեն, եկավ։ Սիգնալ դու, սիգնալ։ Այնտեղ են դիստանցիայով քշում, Հա, նո է չի քշում, թե չէ, նո է ինձ չի են այ մատինա ռուլե։ Նա սիգնալ դու, սիգնալ։ Չունի սիգնալ վրեմ, ոնց տա։ Կամացանում, չէ, կամացանում երևի, որտեղ է Երկայինը գակայինի։ գնանք իշ կլնի։ Շուտան ես։ Էյսա։ Всё, գնացինք դե։ Ահա։ Ապրիմ Ահա, տղմի, պրիմ։ շլավ նշեց։ Այ տղես գնացինք։ Նստեցին տղենք։ Լավ էր։ Շատ, Գելիք նստար, էլի տեսա։ շատ։ Աչտի գելիկա։ Վերջ, արդեն դուրս են գալիս, հա, ոնց չնկարել եմ։ Արդեն դուրս են գալիս, հիմա կգնանք խանութ, քաբաբի միս կվերցնենք ու կգնանք սնվելու։ Երեխուն simple dimple պիտի առնենք, կարծեմ թե City-ում simple dimple է կա, հեսա որ գնանք, չլինի նոր սամբալ թամբալ։ Դամբալ բամբալ։ Իմ ամենաչիսիրած կարուսելն էր, որ փոքրվաղ ստիպելով ինձ նստացնում էին այս ջրի։ Չարա է։ Վերջ դուրս են գալիս։ Ունես։ Սևոն։ Շարժվեցի։ Մենք ընտրել էինք շատ հարմար ժամ, ձեզ խորհուրդ կտամ սենց ժամերի գալ, որովհետև համարև էր, բայց արևը չէր հոգնեցնում։ Առավոտյան 10-ին է բացվում, մենք 10-ին էստեղ էինք արդեն։ Ու հասցրեցինք ամեն բան նայել եւ այդքան շատ չշոքել։ Կամ էլ պետք է գաք երեկոները։ Երեկոներն է կարող եք գաք, պարզապես երեկոները ասեցի արդեն, անհամար շատ մարդիկ են լինում։ Եթե չեք նեղվում մարդկանց առկայությունից շատ, կարող եք երեկոները գալ։ Դուր տեկար տղես։ Հա, տորմուս տվեցի։ Դու տորմուս տվեցիր ավտոյի վրա, այս ինչ ա եղել, բան ես կերել։ Բան բանը չկիրա։ Գլուխը տեմ կերե։ Բայց մեզ առավոտը ինչքան տեղ կար։ Գնացի։ Արևը քշեց։ Հասնում ենք Տիրաշխարի կողմ, այնտեղ վազվարոտ մի անենք էլի։ Հա։ Հարացած։ Արմի մամայի չի, կային Սա Մենք կրկեք։ Մենք ապրել ես չեմ կարող կրկեք։ Ես իրացնի լավ, արի ես կրկեք։ Մամցի։ Մի օր էլ կգանք բուսաբանական այգի, պարզապես ինձ թվում է, որ երեխեքին բուսաբանական այգիում ընդհանրապես հետաքրքիր չի լինի։ Բուսաբանական այգին է հեսա այստեղ է, դե գիտեք,
ես մի անգամ եմ եղել բուսաբանական այգիում, այն էլ դպրոցի հետ էինք եկել։ Անկեղծ ասեմ, այդքան հետաքրքիր չի, եթե դու չես հետաքրքրված բույսերով, չես սիրում բույսեր, այդքան հետաքրքիր չի, էլի, որ տենց երեխեքին տանես։ Երեխեքին ավելի հետաքրքիր է տանես քաղաքից։ Մենք պետք է գնանք պայման շուտով բան կգնանք։ Մի հատ դեղավ, մի հատ գարդի։ Չէ, բանի անունը ոնց էր, որ գնում են։ Վայ, Citizen կգնանք, հետո Երևան պարկ։ Պետք է հարմարացնենք, էլի ուղղակի։ Տանից դուրս գալը լուրջ խնդիր է մեր համար։ Էլ շոքի։ Այս է բուսաբանական այգի։ Եկանք գում մսեղեն առնելու։ Չէ, շոքա մենք չենք գնում։ Պապին էսա քիչնի։ Ահա որ շոքա։ Այ կոնդիցիոները պապան մոռացել էր միացրեց ու գնաց։ Ներում ենք շոքից։ Գիտի որ էս ապտեղալ մաղալը գցեն։ Բան ադուտարը։ Գնացինք։ Այդ չէ։ Հիմա պետք է շատ արագ մտնենք փեթակ դուրս գանք, որտեղ մաման շատ է շոքում, վարքյանական simple երեխեքի համար վերցնենք, ոնց որ ասել եք իրանց նվեր challenge-ի համար simple պետք է վերցնենք։ Փեթակում գժանոց է լինելու, բայց դե պետք է մտնեմ արագ դուրս գամ։ Ճիշտ ասած չգիտեմ էլ ինչ էիք գրել, որ երեխեքին նվեր առնենք, այսօր simple-ը կառնենք, մնացածը արդեն կտեսնենք, թե էլ ինչ էիք գրել։ Առաջարկում են ինչ առնենք, մենք էլ ընտրում ենք։ Զիմպել է։ Ես հա, վարած դու չգաս։ Չէ, երեխեքը ինչ մտներ։ Ժանոց չէ, երեխեքը մտան դες դուրս չեն գալու։ Լուբոյտեղ տեսնենք կգտնենք, թե չի ստում է լուբոյտեղ թափած է։ Վերցրեցինք բան, ֆոսֆորի պոպիտ չունեին, ունեին մնացածնից։ Ճիշտ ասած դրակոշաների կար բան, բայց դու սենց ունեն, չէ։ Բան չունեին, ֆոսֆոր չունեին։ Չի, գնում ենք simple-ի հետևից։ Հեսա։ Էդի շատ փոքր է։ Simple չկար։ Մի տեղ կար ընդամենը, այնը լավը չէր, դուրներ չեկավ, վերցրեցինք ֆոսֆորից պոպիտներ ու փոքրիկ բրիլոկ պոպիտներ վերցրեցինք։ Ամենալավ օպտիմալ տարբերակը դա եղավ, simple էլ չկա, ինչ անեմ, ես ամեն դեպս սուրմալույում չկար, մի քանի տեղ նայեցինք, այս շոքին են էլ։ Ավել հաստատ ման չեմ գա, ես simple ոչ մի տեղ։ Մամայենք շոքեցին։ Всё գնացինք, կաշմար է այստեղ աստվածի։ Այստեղ գալը հանցագործություն է։ Ահա, զիմբելին չկար։ Առանք ֆոսֆորից պոպիտներ ու բրիլոկներ։ Նայ։ Քեզ ռակ են կարել, տղես, Անյայի սրտիկ։ Լավն է։ Ինչ դեմ կարել։ Լույսա տալու գիշերը գիտես նոյ։ Էշի։ Են մեկը։ Պոպիտը։ Ինչ պուջուրա։ Վերջ ժողովուրդ ջան, գնում ենք արդեն տուն, այսօր դեռևս մատնահարդարս էլ պետք է գա եղունգներս փոխի, բայց մինչև այդ մի հատ հաց կուտենք գոնել, շատ սոված ենք։ Ուրեմն ժողովուրդ, ասեմ սենց մի բան, այս simple-ները, պոպիտները բավականին թանկ արժեն։ Հիմա կասեք ինչն է թանկ, 1500 է, ասենք ամենաէժանը 1000, ասում են City-ում 800 էլ կա, բայց simple-ները 2000-ից են սկսում։ Հիմա եկեք միջին հաշվարկ անենք, եթե ընտանիքում կա մոտավորապես 4 երեխա։ Դուք պատկերացրեք ինչ ալում, այն մեծերը, տակ վաբշե մեծ պոպիտները, որ Անահիտս ուզում էր, 6500 դրամ է, если что, եկեք հաշվարկենք, 6500 դրամի կարող ենք գնել մոտավորապես 2 կիլո լավ միս տավարի, չէ լուրջ, թանկ է էլի, ամենայն անկեղծությամբ, իհարկե թույլ ենք տալիս մեզ, կարող ենք մեզ թույլ տալ աղնել, բայց հլը մի հատ ուրիշ երեխեքին պատկերացրեք, ինչքան երեխեք են նայում, ովքեր որ իսկապես չունեն։ Ու դժվար է իրանց համար ծնողների համար գնելը, այնպես որ երեխեք ջան, մի նեղացեք, եթե չեն կարողանում ծնողները ինչ-որ չափով մի հատի փոխարեն 3-4 հատ գնել, որովհետև իսկապես թանկ արժի այդ ռեզինի կտորը։ Էս ինչ է օրինակ։ Էս ինչ է, 1000 դրամ։ Էս ինչ է, 1000 դրամ արժի այս զիբիլը։ Դրանից թանկեր է կա։ Էսի ասում ամենաեժանն է։ Սխմում ես, հա, բայց սխմում ես մեջ ջարդում արդեն մսյո, էլ արդեն չի նպաղա։ Այստեղից մինչև այստեղ պոպիտ կա։
Ուրախանցավ այսօր ձեր օրը։ Հա? Ոչինչ որ simple dimple չարանք։ Չկար ուղղակի։ Կգտնենք անպայման simple dimple։ Եկել ենք պապայի գործի տեղը, ինչ որ ապրանք պետք է վերցնի պապան, հետո շարժվենք։ Լավ էր խնձորը։ Շատ համով խնձոր էր, հա, պապայի ծառի խնձորը համով էր շամ։ Աբո, այն բանի շուկայի մոտով գնա մտի բադրջան, բիբար, պամիդոր արկա։ Մեկի կա։ Շարժվեցինք։ Իլաջ չկա էլ։ Ասենք Բանգլադեշ։ Աշահավը շոկա։ Պապ ջան, պամիդոր, վարունգ, պամիդոր, բիբար, բադրջան, կարտոշկա։ Պապ, խնդրում եմ ամեն ինչից քիչ, հա։ Եկա, Վալբերտը։ Մոշինը։ Ֆոկուսա, ուշադրություն մի դարձեք։ Աբո, Հիմա մի հատ մտնենք հագուստի աշխարհ երեխեքին վարտիկներ առնենք, որովհետև Google-ը սախ վարտիկները երեխեքի կերել է, вообще չունեն։ Արագ վերցնենք ու վազենք, ու շատ շոկա չենք դիմանում ուղակի, անկեղծ ահավոր շոկա։ Բայց էլ մեկ էլ ես իմ երբ կգանք մենք այստեղ հարմար է էլի հիմա, քանի եկել ենք վերցնենք։ քենդի։ Всё, բրծանք շատ արագ ստացվեց։ Всё, գնում ենք տուն արդեն, մտանք լիքը բաներ առանք, հասնում ենք տուն։ Այս վլոգը շատ երկար ստացվեց, բայց դուք շատ եք ուզում մեզանից երկար վլոգներ։ Մենք էլ նկարում ենք ձեզ համար երկար վլոգներ։ Ոյ, լավ։ Հասանք արդեն։ Google-ով գիտի հիմա ավիրել է կուխնյան։ Չնայած ավիրելու բան չկար, սաղ հիստերիկությունից սաղ ուտում է։ Բանիկ բան չի մեզ։ Տեսեք ինչ հետաքրքիր է։ Ինքը արևից փոխում է։ Շոկա, վատացան։ Google-ի ձեն ենք ցելա գլուխը։ Հիստերիկացել է։ Սաղ քանդել է, տեսեք։ Չես տեսել։ Հələ տեսեք ինչ է արել։ Հիստերիկությունից։ Մերոնք արդեն վազելով եկել են, մտել են ջուրը։ Ես չէ ես փոխում։ Անյայի նոր կուպալնիկը։ Սինը։ Արդեն հնը բասեին են։ Էսի Անյայի նոր բանն է։ Նոր կուպալնիկն է։ Բեր հլան։ Գուստի աշխամ ասացին, որ մենակ ես կլնի Անայիդի վրա։ Հակի դե սիրտս, հակի։ Հաստորեն մի քիչ լայն եղավ Անայի։ Մի րոպե կյանքը շորիկը, բայց ինձ թվում է օքեյ է, ոչինչ։ Մամ, ուր եմ կուպա։ Если что, էսի պոպիտներն է։ Հաստորեն մեզ խափեցին, սա ֆոսֆոր չէ ժողովուրդ ջան, սա ընդամենը գույններ փոխում արևի տակ ամոթ։ Չի կարելի տենց խափել մարդկանց պարզապես կամ էլ իրանք իրանց ապրանքից անտեղյակ են, բան են վաճառում ու չգիտեն ինչ են վաճառում, ինչ ասեմ։ Երեխեքը ֆոսֆորով բան էին ուզում, պոպիտ էին ուզում։ Սուրճ ենք խմում, կայզերի տորթով, չգիտեմ համովա թե չէ, պապան վերցրեց նոր ճանապարհի։ Տենես համովա, խառնա։ Իսկ որ բան է։ Դրածա երկուսը, սորամսի քանիսն է, պա։ 4-ն է թե 3-ը, պա։ Սորամսի քանիսն է։ 4-ը։ Այ, երկու օրվա է, աչքից դավիճ չի նպես լավ փորձենք։ Բավականին համեղ էր ասեմ ձեզ, այս մեկը կերա, բայց ինձ թվում մնացածն էլ նույն համեղ։ Ես այս եմ։ Լավ, դե փակի հացուտեք նոր։ Մաման երեխեքի հետ ունոյա խաղում։ Նոյ, սահավոր շատ է սիրում ունո, շատ։ Որտե հետաքրքիր խաղում եմ։ Ամեն հետաքրքիր։ Անյաշ չի սիրում։ Անյաշ չի սիրում։ Այստեղ էլ մաղալ պետք է սարքեն Պապանոեդոն, պետքա սվարկա անեն։ Նոր մաղալն է։ Այ սենց։ Սվարկային։ Ահագին հանգստացանք, սուրճ խմեցինք, նստեցինք, հեսա մոտ մի 30 րոպեից արդեն մատնահարդարս կգա, Դիանան ենքա լավ աղջիկա, կգա կանի մատնահարդարումս կտեսնեք, մի փոքր հատված կնկարեմ ընթացքից, 16 օր անցել է արդեն, տեսեք ինչքան է եկել, 16, ամսի 13-ին է արել, շատ ասեցի, երևի թե 20 օր է անցել, քիչ ասեցի, հա։ Всё, ժողովուրդ արդեն եկավ մատնահարդարս, տեսեք, եկե Դիանան է։ Շատ լավ աշխատում։ Всё, գնանք արդեն, չգիտեմ, այս մասը կնկարեմ ձեր համար թե չէ, համենայն դեպս ողավոր շոկա։ Ահավոր։ Գրեք տեսնեմ, այս պահին գրեք տեսնեմ, կգուշակեք թե արդյոք ինչ մատնահարդարում ենք անելու այսօր։ Դե վերջում իհարկե տեսնելու եք։ Մի հատ նայեք, էլի մենակ իմ մատնահարդարը կարա սենց անի, երեխեքին նվերներ ա բերել, վայ Դինա ջան։
Ինձ էլ տեսեք, սառնարան պայուսակը ինձ էլ վերել, այս սենց, բա, դուք ունեք տենց մատնարդար, չունեք։ Վերջ արդեն Դինան գնաց, մենք լայվ արեցինք TikTok-ում, Instagram-ում, տես հետևորդները ոնց է աշխատում։ Մամա շատ ես խոսում էի, չեն տանում ոնց է աշխատում, բայց հիմա ձեզ ցույց տամ, տեսեք ինձ սիրուն է եղել։ Լոպե։ Անգամ թռնեմ բասեինը։ Տեսեք։ Տեսեք ինձ սիրուն է աշխատում, շատ սիրուն է աշխատում Դինան։ Վերջնա։ Ես էլ Դինան նվերել ինձ բերել, թերմոս պայուսակ։ Երեխեքին եք դնդակ էլ բերել ու բան։ Անեչկային մայջկա։ Ինքան հաճելի է։ Ուրեմն այդքան արեցին, հələ էլի կա էլի անելու, այսօրով չի վերջացվել։ Էլեկտրոդը պրծավ։ Ինո վանդեղ քնած, պարկած։ Այդ լավ ինչ մանգալ է։ Հա, այդուն լավ մեծ ագծել։ Դի համ ճոշ կարա։ Էն անկյունը տենում ես են։ Մամի քո խավիար, մամի։ Այնտեղ, հա, դրա համար է այդ անկյունը արել, որ վրան կացաներ դնենք, էլի։ Շատ սոված ենք, շատ։ Հա, որ սոված ենք, այս արդեն վերջացնում են, հետո կշարունակեն էդի, մինչև Անահիտի ծնունդը պետք է մահալա պատրաստ լինի, էլի։ Հիմա մի հատ հաց ուտենք։ Ես ուզում էի մտնել բասեին ճիշտն ասած, բայց չգիտեմ, կարող է չհասցնեմ։ Ժողովուրդ ջան, մենք հաց ենք ուտում, ճիշտն ասած։ Ահա որ սոված ենք, սենց։ Էլ չեմ դիմանում, կամ ես, սկսեցինք։ Ժողովուրդը նենց եմ կերել, ամոթել եմ։ Ես հեսա գնում եմ թռնեմ բասեինը, վսյո, այսօր արդեն ֆուլ զբաղված օր ունեցանք, հոգնած, ջարդված, ամբողջ օրը մենք հաց չենք կերել, այս առաջին անգամներ ժամը 7-ից է, չի համարի արդեն, թե 7-ն է։ Կաշմար էր, երեխեքը հələ պերիկուս էին արել, ինչ-որ ստից մտից, մենք վաբշե բան չէինք կերել։ Այսինչ բաներ իմ շատ սիրելի հետևորդներ ջան, կարծում եմ այստեղ կավարտենք արդեն մեր վլոգը, որովհետև այսօր շատ արդեն ձեզ հետ եղա։ Շնորհակալ եմ, որ մինչև վերջ նայեցիք, եթե հավանեցիք վլոգը, անպայման տակը գրեք եւ առաջարկեք տեղեր, որտեղ հաջորդ անգամ միգուցե ձեր առաջարկածով գնանք եւ տեսնենք։ Պակա։